Վեցամյասոն Նուբարաշենի բնակիչ է։ Հարակացարանը, որտեղ նա ապրում է, 4 կիլոմետր է հեռու քաղաքային ամենամեծ աղբավայրից։ Կենսուրախ աղջնակը նոր-նոր է սկսել վազվզել։ Վիրահատվել է 2 ամիս առաջ։ Բժիշկները Սոնայի մոտ էխինակոկ էին ախտորոշել։ Սոնայի տատիկը կարծում է, որ երեխայի հիվանդության պատճառը մոտակա աղբավայրից ծնվող շներն են։ Եթե այնտեղ շները շատ են, կարող է այդ շան մազը քամին բերում է։ Երեխայա մեր վիշտի հապոկում ուտում, չէ՞, կարող է դրա վրա մազ լինի։ Ու դրանք էլ երեխայա ուտի այնպես։ Մենք դրա վրա ենք շատ կասկածում, որ այնտեղից բերած քամին շան կաթի մազերը հետը կբերի։ Սա Նուբարաշենի աղբավայրն է, շուրջ 53 հեկտար մակերեսով։ Երևանի 4 աղբավայրերից ամենամեծն է, որտեղ հանգրվանում է քաղաքի աղբի 85%-ը։ Այսպիսի բեռնատարներով օրական բերվում է շուրջ 400 տոննա աղ, բայց երկնքի տակ թափոնների ինքնայրումից գոյանում են թունավոր, առողջության համար վնասակար նյութեր։ Այս շրջանի պոլիկլինիկայում հիվանդների պակաս չկա, միջանցքները միշտ մարդաշատ են, գանգատները տարբեր։ Ռուսկային հիվանդությունների թիվը մոտավորապես արդեն հայտնաբերված եւ գրանցված հիվանդների թիվը 35-ից 40 են, սակայն կան նաեւ հետազոտման ընթացքում գտնվող հիվանդներ, կան նաեւ հիվանդներ, որոնք չեն դիմում պոլիկլինիկա, այսինքն ընդհանուր թիվը ռուսկային հիվանդությունների ազգաբնակչության հետ համեմատ բավականին բարձր է։ Իսկ ալերգիկ հիվանդությունների թիվը կտրուկ աճել է եւ աճել է ոչ միայն մեծահասակների շրջանում, ցավոք նաեւ երեխաների շրջանում։ Շատ են եւ նորացնային տարիքում եւ ավելի բարձր տարիքի հիմնականում եւ ալերգիկ ռինիտների եւ բրոնխիտների ձևով եւ շատ են նաեւ մաշկային դրսեւորումների ձեւ, ատոպիկ դերմատիտների ձևով։ Գլխացավում ունենեմ, իմ ճնշումս բարձր է, չեմ կարող այդ հոտին ես էլ դիմանամ։ Կոսուրը վառում են, ոթ գալիցի տունը։ Մենք չեք կարողան մեր պատուհանը բանակ մաքրոցը դրսենք։ Մենք ենք սովոր այդ օդին, բայց մեկ-մեկ պատահում է, որ քամին վերում է ծուխը։ Դժգոհ ենք, բոլոր բնակիչները դժգոհ են, բայց ոչ մեկ չի արտահայտվում, չգիտես ինչի։ Կլիմայի փոփոխության հայաստանյան համակարգող Արամ Գաբրիելյանն ասում է, կեսդարի աղբավայրը մթնոլորտ է արտանետում ջերմոցային գազեր, մեթան եւ ածխաթթու գազ։ Աղբավայրում այժմ հետևանքով առաջանում են մեծ թվով շատ տարբեր վնասակար նյութեր, իսկ դրանցից առավել կարևորը դա դիոքսիններն են, որոնք տարածվում են շատ հեռու։ Դժբախտաբար մոնիտորինգ, որպես այդպիսին դիոքսինի չի կատարվել առայսօր։ Երևանի օդի մակրությունը ստուգվում է քաղաքի 7 ավտոմատ կայանների եւ 40 պասիվ դիտակետերի միջոցով։ Հայկո մոնիտորինգի ներկայացուցիչ Լիաննա Մարկարյանը դժվարանում է ներկայացնել Նուբարաշենի օդի ախտոտվածության քարտեզը։ Պարզվում է, 1 միլիոն բնակիչ ունեցող քաղաքի օդի որակի ճշգրիտ պատկերը ստանալու համար կայանների քանակը բավարար չէ։ Չափումներ չենք իրականացնում, մենք չափենք ընդհանուր Երևան քաղաքի օդի ախտոտվածության պատկերը եւ առանձնացված Նուբարաշենում թե ինչպիսին է օդի վիճակը կոնկրետացված մենք չենք կարող ասել։ Ու քանի դեռ հստակ չգիտենք, թե ինչ քանակությամբ եւ ինչ նյութեր են արտանետվում ծխացող աղբավայրից, հնարավոր չէ իրական պատկերացում ունենալ սպառնացող վտանգի մասին։ Մինչ այդ, շուրջ 30 մետր բարձրություն ունեցող աղբն այսօր էլ շարունակում է ծխալ ու թունավորել բնակիչների կյանքը։ Աննա Հայրապետյան, Երկիրն Այսօր։